Hayır. İş popoklukçuları ve bağlat işhanı. Yerikirin bolor karebol hivnasatirlere koğaz. Yed kinkin haço saman adrakan dalarına inişim mevamore. Yed ambok yaşıçlar. Yed dere hamar el aysun boğulki korkutu. Kumaraz dere aştık kangnat çankatat kagakatsi haskanum et. Or ay şeykum. Հավաքված պատգամավորների մի ճնշող մեծ համակցություն, որ ունի ցուցակ Միքայելը Ադամիչյան, ամեն օր հայտարարում է մեր ժողովրդին, ամեն օր հայտարարում է մեր երկիրը, ամեն օր հայտարարում է հայության քաղաքական միտքը, որովհետև օր չկա, որ իմ քայլի որևէ պատգամավոր հիմարություն դուրս չտա, որևէ պատգամավոր հայտարար արտահայտություն չանի, որևէ պատգամավոր հերթական անգամ վտանգ տակ չդնի մեր Երեք Անուշ Բերլոյանի հարցն է, գիշերը մեկ ուրիշի ապուշ արտահայտություններն են, որը հերթականական խորհրդեր արել Նիկոլ Փաշինյանի դարձ Լևակերտում Հայաստան մեկ ավելի հնարավորության Նիկոլ Հայաստան Ամեն օր հարգելի հավաքվածներ Ուզում եմ հիշեցնել, որ մենք այսօր հավաքվել ենք ձեզ ամենը մի նպատակով հիշեցնելու, որ այս անհայրենիքները, այս դավաճանները իրենց ամեն օրով հիշեցնում են մեր իրենց ներկայության մասին։ Երեք ազգային ժողովի հերթական ուսապարկ ամենը չեմ հիշում, Բերլոյան, հերթական ուսապարկը, հերթական հակահայկական ջամկետը նկատել է բոլոր